բարի օր։ Հովհաննու ավետարանում մենք այսօր տեսնում ենք մեր Տիրոջը, որ տալիս է Սուրբ Հոգին իր աշակերտներին եւ առաքյալներին եւ նրանց իշխանություն է տալիս նաեւ այս երկրի վրա։ Եւ շատ ժամանակ, սիրելիներ, երբ մենք մտածում ենք իշխանության մասին, մենք անպայման բռնությունն ենք դրա հետ կողք կողքի բերում, որովհետեւ աշխարհիկ իշխանությունը եւ այս աշխարհի ընկալմամբ իշխանությունը չի կարող անջատ լինել բռնությունից, որը շատ ժամանակ համաչափ չէ այն ընդդիմությանը, որը ցուցաբերվում է այդ իշխանության դեմ։ Իսկ մեր Տիրոջ տրված իշխանությունը սիրո իշխանությունն է։ Այն իշխանությունը, որը մարդը կրում է կամովին, այն հնազանդությունը եւ խոնարհությունը, որը մարդուն պիտի կերտի որպես անձ եւ տանի փրկության։ Եւ այս իշխանությունն է, որ ունի մեր Սուրբ Եկեղեցին առաքյալների կողմից տրված իրեն եւ մեր Տեր Հիսուս Քրիստոսի կողմից հովանավորվող։ Եւ այս իշխանությամբ է, որ դարեր եւ հազարամյակներ շարունակ եկեղեցին անշեղորեն հռչակում է խոսքը եւ փրկությունը մեր Տեր Հիսուս Քրիստոսի։